Ամեսոկան դուք եկել եք սատարելու կամքի նախաձեռնությանը ռազմագերիներին ազատ արձակելու հետ կապված, հատկապես Բաքվում կայանալիք COP 29-ին ընթառաջ ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին։ Միանշանակ ես ողջունում եմ կամքի նախաձեռնությանը։ Սա ոչ թե պետք է լինի նախաձեռնությունը այն մարդկանց, ովքեր մտահոգված են Հայաստանի Հանրապետության համար, այլ պետք է լինի այս կառավարության առաջին խնդիրը, միջև փորձել որևէ մի համերաշխության պայմանագիր խաղաղություն, ուրեմն կնքելը, պարտադիր պետք է բոլոր հայ գերիներին, ովքեր գտնվում են Բաքվի, ուրեմն բանտերում, վերադարձնել Հայաստան, հայրենիք, թե Արցախի, ուրեմն վերնախավին, հա, քաղաքական, եւ թե շարքային մեր զինվորներին, ովքեր պատերազմների ընթացքում հայտնվել են գերության մեջ։ Սա անթույլատրելի է, եւ ես միանշանակ ողջունում եմ յուրաքանչյուր նախաձեռնությանը, որը որ միտված է մեր հայ գերիների վերադարձը։ Պարոն Մաստրոպյան, արդյոք մենք բավարար քայլեր արել ենք ռազմագերիների վերադարձի համար, եւ արդյոք լայն արձագանք գտել է, հանրության պահանջ ձևավորվել է։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի այս նախաձեռնության փոխին ու ընդհանրապես յուրաքանչյուր նախաձեռնությունը, որը այդ կողմ է ուղված, ներկա լինեն հենց մեր հայ գերիների ընտանիքների ներկայացուցիչները, ծնողները, հարազատները, բարեկամները։ Այստեղ պետք է լիներ ավելի շատ մարդիկ, չգիտեմ ինչով է պայմանավորված, վախեցած են նրանք, թե վախեցած են, թե եթե հանկարծ իրենք ձայն բարձրացնեն, իրենց երեխաները չեն ներադառնա, բայց ես կարծում եմ, որ լրերը ամենավատ, ուրեմն, դիրքորոշումն է։ Պետք է բարձրացվի ձայները, պետք է բարձրացնեն իրենց ձայնը հենց այդ մեր հայ գերիների, ռազմագերիների ընտանիքները, իրենց ներկայացուցիչները, որպեսզի Բաքվում, թե ընդհանրապես բոլոր տեղերում տեսնեն, որ ընտանիքները, հայ ընտանիքները մտահոգված են եւ սպասում են իրենց զավակների վերադարձին։ Միանշանակ այստեղ պետք է գան ամենակարևորը հենց մեր հայ գերիների ընտանիքների ներկայացուցիչները։ Մենք որպես քաղաքացիներ, արվեստի մշակույթի ներկայացուցիչներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, ցուցակցության ներկայացուցիչներ, միանշանակ բարձրացնելու ենք մեր ձայնը, բայց ամենակարևորը, նորից եմ շեշտում, որպեսզի այստեղ ներկա գտնվեն հենց մեր գերիների, ուրեմն հարազատները, ովքեր որ սպասում են իրենց զավակներին։ Իշխանությունը հապշտապ խաղաղության պայմանագրի է գնում եւ վերջին կետերն են, այսպես ասած, դեռ համաձայնեցնում, արդյոք մինչեւ վերջին գերի վերադարձը չլինի, պետք է գնալ նման պայմանագրի ստորագրման։ Ինչքան ես տեղյակ եմ, մեր երկրի այս ազգակործան կառավարությունը վերադարձել է Հայաստանում գտնվող բոլոր գերիներին, ովքեր եղել են, բոլորի վերադարձրել են։ Շատ լավ է, որ վերադարձել են, բայց ինչու Բաքվում չեն վերադարձնում մեր գերիներին։ Ոնց կարելի է կնքել մի խաղաղության պայմանագիր, երբ որ դեռ քո երկրի քաղաքացիները գտնվում են Բաքվի բանտերում։ Ոնց դա չի կարող լինի խաղաղության պայմանագիր։ Պայմանագիր դա ուղղակի անհասկանալի ինչ-որ պայմանագիր է։ Վերադարձու գերիներին, պահանջի, որպեսզի քո քաղաքացիները վերադառնան բանտերում, Բաքվի բանտերում գտնվող հայ գերիները, նոր դրանից հետո արդեն շարունակի, ուրեմն, այդ ուղությամբ աշխատեն։ Սա միանշանակ պետք է լինի, եւ ես կարծում եմ, որ ուրեմն կառավարությունը քիչ գործ է անում այդ ուղությամբ, արագ-արագ ուզում են կնքեն խաղաղության պայմանագիր առանց առաջ բերելու պահանջներից։ Պահանջներից մեկը պետք է լինի, առաջինը, հայ ռազմագերիների վերադարձը։ Բազմաթիվ կան գերիներ, մեր հայ ազգի ներկայացուցիչներ, որոնք որ գտնվում են հիմա Բաքվի, ուրեմն բանտերում։ Հիմա կա տեղեկություն, որ COP 29-ին ընթառաջ կբերվեն մի քանի գերիներ, բայց ոչ ռազմաքաղաքական ղեկավարություն Արցախի։ Միջև խաղաղության պայմանագիրը կնքվելը պետք է բերեն հետ բոլոր ռազմագերիները, բոլոր մեր հայ ազգությամբ մարդիկ, անկախ նրանց, դնարից թե ինչ պաշտոն են նրանք զբաղեցրել, բարձր, ուրեմն, պաշտոններ ղեկավարել են Արցախի Հանրապետությունը, թե ուղղակի շարքային մեր զինվորականները, որոնք կռվել են հայրենիքի համար, բոլորը պետք է վերադառնան հայրենիք, դրանից հետո նոր արդեն դեպի խաղաղության պայմանագիր այդ աշխատանքները կարող են։ Շնորհակալ եմ։